Դեկտեմբերը նախընտրական համագումարների ամիս է լինելու։ Հովիտե Հայաստանի Գերագույն Մարմնի ներկայացուցիչ Արմեն Ռուստամյանը երեկ հայտնեց, որ կուսակցության Գերագույն ժողովը, որի ընթացքում կքննարկվի ընտրություններին մասնակցության հարցը, կկայանա դեկտեմբերին։ Մասնակցության ձևը եւ ժողովի օրը դեռ որոշված չեն։ Հանրապետականի համագումարի օրը արդեն որոշված է։ Հոկտեմբերի 26-ին ՀՀԿ գործադիր Մարմինը որոշել է, որ կուսակցության արտահերթ համագումարը կանցկացվի դեկտեմբերի 15-ին։ Եվ այդ օրը նախագահ Սերժ Սարգսյանին ՀՀԿ-ն կառաջադրի նախագահության թեկնածու։ Իդեպ ՀՀԿ մամլոխոսնակ Շարմազանովը երեկ նաև հայտարարել է, թե Սերժ Սարգսյանի եւ Գագիկ Ծառուկյանի միջև հանդիպումներ են կայանում, որովհետև հանրապետականը կողմ է երկխոսությանը տարբեր ուժերի հետ։ Կարելի է այս հանդիպումներին տալ բանակցություններ անունը։ Պարզ չէ, ամեն դեպքում երեկ ՀՀԿ-ից ասացին, որ իրենք որևէ ուժի հետ նախագահական ընտրությունների շուրջ չեն բանակցում։